Պարոն Զուրաբյան, նախ կխնդրեի անդառնալ նախկին ոստիկանապետ Հայկ Հարությունյանի ինքնասպանությանը, արդյոք դուք համարում եք, որ դա իրոք ինքնասպանություն է եղել, թե կասկածներ ունեք, որ գուցե նաև այլ։ Գիտեք, ես ինչքան էլ գայթակղություն ունենամ տարբեր վարկածներ առաջ քաշելու, ես չեմ ցանկանում հիմա նման բան անել։ Այնուամենայնիվ, թող դրանով զբաղվի քնությունը։ Մենք կարող ենք իհարկե մտածել, որ հնարավոր է սա եղել, հնարավոր նա է, նավ չգիտեմ, կարևոր վկայեր նրան հեռացնում են եւ այն, այս վարկածներին, որոնք կարելի առաջ քաշել, կարող են նաեւ իրավունք ունեն որպես վարկած գոյություն ունենալու, կարող է հենց այդպես էլ կա, բայց թույլ տվեք, ես այդ ասենց ասեմ շարկումներ անելու իրավունքից չօգտվեմ։ Ես ընդհանրապես մի բան կարող եմ ասել, որ գործը իսկապես լուրջ է։ Եվ պետք է նաև ինչ-որ չափով վկաների պաշտպանության մասին մտածել, պետք է հասկանալ, որ պետությունը լուրջ ջանքեր պետք է գործադրի, իրապահմանները լուրջ ջանքեր պետք է գործադրեն, որպեսզի մարտի 1-ի գործի բացահայտումը հասնի այն ավարտին, որը կապահովի մեր, չգիտեմ, պետության ամրությունը, եթե կուզեք ասել, եւ մարդու իրավունքների պաշտպանությունը։ Պարոն Զուրաբյան, երբ հայտնի դարձավ, որ նա ինքնասպանություն է գործել, նաեւ մամուլը հրապարակումներ արեց, որ այսպես ասած ճնշումներ են նրա նկատմամբ իրականացվել, դուք հավատո՞ւմ եք այդ տեսակետներին, որ իշխանության ներկայացուցիչները ճնշումներ են գործադրել, որպեսզի նա այսպես ասած այլ ցուցմունքներ տա։ Շատ լավ, իսկ դուք կարող եք ասել, որ մամուլն է նման բարեգրել։ Այսինքն չեք հավատում այդ հրապարակումներին։ Դե գիտեք ինչ, ես եթե սկսեմ առաջնորդվել մամուլի հրապարակումներով, կխճճվեմ ամեն ինչի մեջ։ Իրականում մամուլի հրապարակումները, հատկապես երբ որ հղում են կատարում մեր տեղեկությունների վրա կամ մեր չգիտեմ ինչ աղբյուրների վրա, ես շատ վերապահումով եմ վերաբերվում նման հրապարակումներ, որտեվ դրանք հիմնականում նպատակ են հետապնդում զբաղվել ինչ-որ մանիպուլյացիաներով հասարակական կարծիքի։ Ես աշխատում եմ իմ կարծիքը նման հրապարակումների վրա չհենել։ Փաստերից խոսենք, կոնկրետ մարդիկ ինչ են ասել, եթե իրենք բաց ասել են, եթե կան վկաներ, եթե կան այլապացույցներ, ձայնագրություններ, տեսագրություններ, խնդրեմ, խոսենք, իսկ մեր տեղեկությունները ես են հուսում կամ այսպեսի բան ենք լսել եւ այլն, դա կներեք լուրջ քաղաքական մեկնաբանությունների առարկա չէ։ Այսօր նաեւ ՀԱԿ-ը հայտարարություն տարածեց անդառնալով նախկին ոստիկանապետ Ալիք Սարգսյանի առաջադրված մեղադրանքին, հա, ՀԿՑ-ի հայտարարության մեջ նաև խոսում էր նախկին դատախազ Գևորգ Կոստանյանի և ոստիկանապետի տեղակալ Գևորգ Մհերյանի անունները, հա, այս դեպքում դուք ինչ ունե, ինչ կարծիք ունեք այս գործի հետ կապված։ Չէ, մենք տեսնում ենք համաձայն այդ հրապարակված մեղադրանքի, որ առաջադրված է, մենք տեսնում ենք, որ ինչ մասին մենք վաղուց ենք խոսել, բայց որ ըստ էության արդարացան ինստիտուտները լրի ոչնչացված էին, վերացած էին, այսինքն մարդիկ որոշել են, որ պետք է այս լինի, այսինքն պետք է ապացուցվի, որ մեր ասածը ճիշտ է, որ իբր ցուցարարները կրակել են, ցուցարարները զենքեր են հավաքել, ունեցել են պլան բռնությունների, չգիտեմ ինչի, իսկ մեր բարեպաշտ ուրեմն ոստիկանները գնացել են, փորձել են զննել և հետո դիմադրություն են տեսել, հարձակվել են եւ այլն, այս եւ մի հատ էլ շատ կարևոր բան կա, բացահայտվել է, որ փաստորեն փորձել են իրենք թաքցնել բանակի ներգրավումը։ Նախ հիմա տեսեք, Քոչարյանի պաշտպանները պնդում են, որ կարող էր ներգրավել բանակը, որովհետև ոչ մի բան, բայց ժանակ ինչ էիք փորձում թաքցնել, ինչ էիք փորձում թաքցնել բանակի ներգրավումը, դա արդեն ապացուցում է, որ այն ժամանակ էլ իշխանություն հենց առաջի օրվանից իմացել է, որ ինքը հանցավոր գործով է զբաղված, ինքը դա իմացել է և կատարվել է այս կեղծարարության մի հսկայական ծավալի աշխատանք, և այն մարդիկ են զբաղվել այդ կեղծարարությամբ, ում
ամենաուղիղ պարտականությունն է ճշմարտությունը բացահայտելը եւ օրենքը հաստատելը եւ պատժել նրանց, ովքեր իրականում հանցագործություն են կատարել եւ արդարացնել նրանք, ովքեր որևէ հանցագործություն չեն կատարել։ Գլխի վայր շուռ են տվել պետական մեքենան, մեր հայտարարությունը դա ենք ասում, ըստ էության առևանգված է եղել։ Առևանգված է եղել Ռոբերտ Քոչարյանի եւ Սերժ Սարգսյանի կողմից։ Սա է տեղի ունեցել։ Այնտեղ հավելյալ անուններ էլ եք, հա, տվել Արմինան Գյուլումյանի եւ այլ, դուք իրավապահները համագործակցին այս գործի շրջանակներում ձեր հետ եւ կարծիք, որ մենք մեծ ինֆորմացիա ենք հա։ Դա ուշադիր կարդակ, մենք այդ ինչ որ ասում ենք, մենք չենք հենում իրավապահների հրապարակված ինֆորմացիայի վրա։ Բացառապես մենք իրավունք ենք նաև մեր հայտարարությունը արել, ճիշտ է։ Ուշադիր կարդացեք, ինչ ենք մենք այնտեղ գրել։ Ես կարդացել եմ, պարզապես ուզում էի հարցնել, համագործակցություն կա այս գործի շրջանակներում։ Բացառապես հայտարարությունը ավելի շատ։ Բացառապես մեր ամբողջ համագործակցությունը եղել է այն, որ քանի որ մենք կուտակել ենք հսկայական մի արխիվ մարտի 1-ի գործի վերաբերյալ տեսագրություններ, ձայնագրություններ, չգիտեմ, հազար մի տեսակի ինֆորմացիաներ, թե կոնկրետ ով կարող է ինչ ինֆորմացիա տալ եւ այլն, եւ այլն, այդ ամբողջը մենք դեռ այն ժամանակ հիշում եք հայտարարություն տվեցինք, որ կոնգրեսը պատրաստ է տրամադրել ամբողջ ինֆորմացիան, ինձ էլ նշանակեցին ոնց որ ներկայացուցիչ, եւ ես այդ ամբողջ ինչ որ ունեցել եմ տրամադրել եմ։ Այսինքն կոնգրեսը ինչ ունեցել է, ու երևի ամենաշատը կոնգրեսն է ունեցել ընդհանրապես տեղեկատվություն, կապված նաեւ փաստաբակի խմբի այդ բացահայտումների հետ։ Վերջ այդ ամբողջ արխիվը տրամադրվել է ՀԿՑ-ին։ Մենք ուրիշ համագործակցություն չենք ունեցել։ Հարցակնության են կանչվել, հարցակնության ժամանակ ինչ քնիչները, ինչ հարցեր ունեցել են, դրանց պատասխանել ենք։ Ուրիշ համագործակցությունը ո՞րն է։ Խնդրում եմ, Անդրադարձեք Վանեթյան եւ Նիկոլ Փաշինյան հերակաբանավեճին, հա, միմյանց նկատմամբ ինչ որ հայտարարություններ արեցին, սրանից ինչ կարելի է ենթադրել։ Ես ոչ մի բան չեմ ուզում ենթադրեմ, ես ասել եմ, որ եթե սպայի պատվից է խոսում Վանեթյանը, ինքը առաջինն է այդ պատվի դեմ գնացել, որովհետև այդ պաշտոնում լինելուց, անգամ եթե համարում ես, որ անարդարություն է եղել, բայց պետք է հասկանաս պատասխանատվությունը, հատուկ ծառայություն ղեկավարել է դա շատ լրջագույն պատասխանատվությունը, պետք է հասկանաս քո հայտարարություններով պետական անվտանգությանը ինչ հարվածներ ես հասցնում, եւ այո, պետք է նա շատ ավելի զուսպ լիներ։ Եվ արդեն միայն այդ հայտարարությունը ես մի քանի անգամ ասել եմ, ցույց են տալիս, որ նա սխալ տեղում էր գտնվում։